Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մարիամ, ես ուզում եմ անդրադառնալ նաև նախորդին, մենք տեսանք, որ ազգային ժողովում հերթական անգամ Ջոկոնդայի ժպիտով Սամվել Բաբայանը մեղադրանքներ էր հնչեցնում։ Սամվել Բաբայանը, ով Պետրոս Ղազարյանի եթերում չէր հերքել, որ ինքը ուղիղ բանակցել է Ադրբեջանի իշխանությունների հետ, ավելին ասել էր, որ այդ բանակցությունները տեղի են ունեցել Արայիկ Հարությունյանի համաձայնությամբ, նախորդային ազգային ժողովում կատեգորիկ հրաժարվել է դրանից, ասելով, որ ինքը ուղիղ կապի երբևէ դուրս չի եկել Ադրբեջանի իշխանությունների հետ, ավելին ասեց, որ այսօր էլ վերջին նախագահը Սամվել Շահրամանյանն է Ադրբեջանի իշխանությունների հետ ուղիղ կապի մեջ, և պարբերաբար հնարավորություն ունի կապ հաստատել նաև Բաքվի բանտում գտնվող Արցախի քաղաքական էլիտայի հետ։ Իդեպ նաև ես մի հատ սենց նոր բան ա չէ սկսվել, մենք բոլորս ենք մեղավոր, չէ, այս վիճակի համար մենք բոլորս մեղավոր չենք, Սամվել Բաբայան, որ դուք ասում եք Արցախի հանձնման համար մենք բոլորս ենք մեղավոր, հետո ձեզ մեջից հանում եք, ասում եք ես մեղավոր չեմ, այդ կարող ա ես էի 44-օրյա պատերազմի ժամանակ Արցախում անվտանգության խորհրդի քարտուղարը, մեղավոր եք դուք, ես մեղավոր չեմ, ինձ նման 100 հազարավոր քաղաքացիներ Արցախում արդեն բռնի տեղահանված Արցախում եւ Հայաստանում մեղավոր չեն, մեղավոր եք դուք, մեղավոր են Հայաստանի իշխանությունները, ովքեր Ստեփանակերտում բղավում էին Արցախը Հայաստան է եւ վերջ, ովքեր Սերժ Սարգսյանի ինադու աղդամում գրկել էին եւ նուր ուրեմը ֆոտոսեսիա էին անում, եւ ովքեր հիմա հայտարարում են, ինչպես նախորդային ազգային ժողովում, Արցախի հարց մեզ համար գոյություն չունի, Արցախը Ադրբեջան է եւ վերջ, այնպես որ այդ լեղոզելը Սամվել Բաբայան բոլորի վրա, մեղավոր ենք բոլորս, չհամարձակվեք անել, մեղավոր եք դուք, մեղավոր է Հայաստանի իշխանությունը եւ ձեր պատասխանատվությունը հայկական Նուրեմբերգի շարքում, ձեր պատվավոր աթորը Սամվել Բաբայան, որ ես ձեզ պարբերաբար տեսնում եմ Երևանի կենտրոնում սենց լայն ինքնաբավ երջանիկ ուրախ ժպիտում, ես հավատացնում եմ ձեզ հայկական Նուրեմբերգում, դուք ձեր պատվավոր աթորը ունենալու եք։ Գիտեք, սիրելի Մարիամ, ես նաև ուզում եմ անդրադառնալ, ուզում եմ պարզապես դիմել կրկին մեր հասարակությանը։ Գիտեք, ես հասկանում եմ, որ ես չեմ մեղադրելու ժողովրդին, երբ որ ասում են ժողովուրդն է մեղավոր, այ ժողովուրդը չէ։ Չէ, մենք, ես նկատի ունեմ ընդդիմությանը, այնքան ենք խաբել ժողովրդին, այսօր կա 70% նիկոլական սեկտային հանում եմ, կա 70% իսկապես ազնիվ մարդիկ, իսկապես երկրի ապագայով մտահոգ մարդիկ, ովքեր չեն տեսնում այն քաղաքական լիդերներին, ում հետևից կարող են գնալ, որովհետև քանի անգամ այդ մարդիկ ոց եւ քանի անգամ այս ընդդիմությունը, տիտուլային ընդդիմությունը մարդկանց խաբել է։ Բայց գիտեք, սիրելիներս, ես այն օրը անկեղծ ասած նայում էի ու նախանձով նայում էի, թե ինչպես Մադրիդում 1 միլիոն մարդ դուրս էր եկել ցույցի, որովհետև Իսպանիայի վարչապետ Սանչեսը, ինչպես բարձրաձայնում էին ցուցարարները, իր անձնական ինչ-ինչ շահերի համար մի քանի կատալոնացի սեպարատիստների ներում էր շնորել, հասկանում եք, 1 միլիոն մարդ Մադրիդում դուրս ա եկել փողոց, Իսպանիայի վարչապետի հրաժարականն ա պահանջում ընդամենը մի քանի կատալոնացու ներում շնորհելու համար, այստեղ 2 օրվա ընթացքում հայաթափվեց Արցախը, ես չգիտեմ, Լենք Թեմուրը չէր կարացել, չգիտեմ, Մոնղոլ թաթարներով, չգիտեմ, սելջուկներով, բոլոր հրեսակներով չէին կարացել դարերի ընթացքում ուրեմն հայաթափել Արցախը, այս իշխանությունը կարողացավ
Այս իշխանությունը ինքն է հայտարարում, որ վտանգի տակ է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, այսինքն մեզանից յուրաքանչյուրի բնակավայրը, բայց մենք շարունակում ենք լռել, շարունակում ենք հանդուրժել, որովհետև վիծիծիլի մեր հասարակությունը հոգնել է նեգատիվ տեղեկատվություն ստանալուց։ Բա խափենք ձեզ, հա, ես հասկանում եմ, որ ֆաստֆուդը լավ բան է, որ մի հատ Մակդոնալդս ուտում ես, նորից ես ուզում ուտել, մի հատ Coca-Cola խմում ես, նորից ես ուզում խմել, որտեվ հաճելի է։ Ուզում եք ասեմ, հա, ես հասկանում եմ, որ խաղաղություն բառը, որ Նիկոլի իշխանությունը սարքել է ֆաստֆուդ, եւ այդ ֆաստֆուդով կերակրում ա ձեզ, շատ հաճելի է լսել, որտեվ մենք խաղաղասեր ժողովուրդ ենք, ես էլ պատերազմ, ես սարսափում եմ պատերազմ բառից, ինձ էլ անընդհատ հաճելի լսել, որ հեսա գալու է խաղաղության խաչմերուկը, բայց այդ խաղաղության խաչմերուկի անվան տակ, ֆեյք խաղաղության խաչմերուկի անվան տակ գալու է իրական պատերազմ։ Հիմա եթե դուք ուզում եք անընդհատ, որ ձեզ տան ֆեյք լավատեսություն, ֆեյք նյուզ, ֆեյք տեղեկատվություն, ես պատրաստ եմ ընդդիմադիր իմ քաղաքական գործիչներին առաջարկել, ասել, հոգնել ա մեր ժողովուրդը, նեգատիվ չի ուզում լսի, ես իմ ընդդիմադիր գործիչներն էլ, որ ամեն օր իրանց Facebook-յան էջերում դնում են, ասում են, տեսանելիությունը սնգել ա պլյուս դրեք, չէ, ժողովուրդ ջան, ոչ մեկիս տեսանելիությունն էլ չի ընկել, պարզապես մեր հասարակությունը չի ուզում լսել քաղաքական խոսք, հոգնել ա նեգատիվ ինֆորմացիայից, հոգնել ա նրա անից, որ ես էստեղ նստած հիմա ինձ չգիտեմ քանի 100 մարդ անայում, լուծում չեմ առաջարկում, որովհետև այո, ես այդ լուծումը չունեմ, այդ լուծումը միայն մեկն է, ուրեմն Իսպանիայի ժողովուրդը 1 միլիոն մարդ դուրս է եկել, ընդհանրապես մի քանի կատալոնացու ներում շնորհելու համար, եւ պահանջում է Իսպանիայի վարչապետի հրաժարականը, մենք գիտենք, որ այս իշխանության կնքելիք խաղաղության պայմանագիրը դա Հայաստանի պետականության ավարտն է լինելու, բայց մենք լռում ենք, որովհետև չգիտեմ ինչի ենք լռում։ Ես այդ հարցի պատասխանը ցավոք սրտի չունեմ, սիրելի Մարիամ, բայց մեկ բան հստակ է, մի հասկանում եք, մի կերեք այդ ֆաստֆուդը, այդ լավ փափուկ կալորիկ սիրունիկ մակիաժ արած պոզիտիվ ինֆորմացիաների տակ ռումբեր ադրված Հայաստանը պայթեցնելու, մեզանից յուրաքանչյուրի տունը պայթեցնելու ռումբեր ադրած, ավելի լավ է դուք իմանաք ճշմարտությունը, ավելի լավ է պատրաստ լինեք դիմագրավելու մարտահրավերների, միգուցե այդ ժամանակ կկարողանանք բոլորս միասին այն ինչ որ հիմա անում անդիմությունը, չէ՞, սիրելի Մարիամ, իրար դեմ ինչ որ սենց նորից ինչ որ հետևում եմ, հա, ես ինքս անկեղծ ասած հոգնել եմ սոցիալական ցանցերից, ես բայց եսպես մեկ էլ էջից գալիս ա, ինչ որ տենց մարտեր ա ընթանում ընդիմադիր տարբեր բևեռների միջև, հասկանում եք, բա չեք ամաչում դուք, լավ, ես ինչ մարտեր ա, ձեր հիմնական մարտադաշտը թողած, ուրեմն իշխանությանը թողած, այո, հիմնական թիրախը թողած, դուք զբաղված եք միմյանց դեմ պատեր ազմելով, եւ ով բերեց Նիկոլ Փաշինյանին, ուրեմն այդ ֆեյք օրակարգը անընդհատ շրջանառելով, չգիտեք ով բերեց Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանին բերեցին բավականաչափ շատ ուժեղ արտաքին ուժեր, ժողովրդի գերակշիռ մեծամասնության աջակցությամբ, այդ որ հիմա ասում եք, բա լավ, եթե Սերժ Սարգսյանը չի, հա, ու ինչ որ սենց անդադ թիրախավորում եք, ինչի ժողովրդի դեմ ուժ չկիրառեց, լուրջ եք ասում, դուք պատկերացնում եք մի հոգու քթից արյուն կար, ժողովրդի դեմ ուժ կիրառվել, այսինքն ասում եք Սերժ Սարգսյանը չի, իմ վրա չես կրակել, այդ որ ասում եք, հա, դուք դրա տերն էիք լինելու 18 թվականին, երբ որ դուրս եկած 100,000 մարդու վրա, իհարկե հնարավոր չէ, իհարկե հնարավոր էր, բայց դրա հետևանքները դուք պատկերացնում էիք, ինչ էր լինելու, որ մեկի այսենց, հիմա մի հատ մազ են պոկում, Մարիամ, այսենց, հա, սենց գլխից ասենք, սենց մի հատ մազ պոկվեր, դուք պատկերացնում էիք դրա հետևանքները ինչ էր լինելու, եւ այն արտաքին ուժերը, ովքեր արդեն Նիկոլ պրոյեկտի վրա օգտագործելով, այո,
ժողովրդի էմոցիաները, ինչ ուրեմն ռեսուրսներ էին ներդրել, ինչ էին անելու։ Էնպես որ խորհուրդս ընդդիմությանը թարգեք այդ ամբարո, ով բերեց Նիկոլին, ինչ որ ասես պանելային քննարկումներ եք անում, ինչ որ մարդկանց եք հավաքում։ Այսօր մենք ավելի կարևոր խնդիր ունենք, իսկ Նիկոլին ես եմ տեսել ով ա բերել։ Նիկոլին բերողներից մեկն էր, 18 թվականին ես եմ եղել, ստեղ նստած եմ եւ այսօր անընդհատ փորձել թիրախները շեղել եւ ներընդիմադիր ռազմորկաներ անել, հասկացեք դրանով դուք ուղղակիորեն ցեմենտում եք Նիկոլի իշխանությունը։ Այո, բազմաթիվ հարցեր կան խորհրդարանական ընդդիմությանը, բայց այդ հարցերը պիտի լինեն բացառապես, ինչ ես անում դու այսօր տիտուլային ընդդիմություն այս իշխանությանը հեռացնելու համար, որովհետեւ եթե մենք ուզում ենք ժողովուրդ, ես գիտեմ, որ դու պատերազմ բարից սարսափում ես, բայց եթե դու ուզում ես, որ չլինի պատերազմ, Նիկոլը, որ անընդհատ խոսում է խաղաղության մասին, պիտի հեռանա։ Այս իշխանությունը պիտի հեռանա։ Սա է պատերազմ չլինելու, Հայաստանի պետականությունը չկորցնելու գինը, այս իշխանության հեռացումը։ Եվ ընդդիմության օրակարգը սա պիտի լինի, ոչ թե իրար վրա, իրար ջեբ Նիկոլին շպրտելը։